Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Կառավարությունն այսօր ամառային զորակոչ անցկացնելու որոշում է կայացրել։ Կառավարությունն իր այսօրվա ապրիլի 25-ին իստում շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 2024 թվականի ամառային զորակոչ հայտարարելու և զորացրում կատարելու մասին որոշում կայացրեց։ Որոշման մեջ մասնավորապես նշվում է հայտարարել 2024 թվականի ապրիլի 29-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ շարքային կազմի պարտադիր զինվորական և այլ ընտրանքային ծառայությունների ամառային զորակոչը, որոնց 18 տարին լրանում է կամ որոնց շարքային կազմի պարտադիր զինծառայության զորակոչից նախկինում տրված տարկետումը դադարում է մինչև 2024 թվականի հունիսի 30-ը ներառյալ։ Ամառային զորակոչի շրջանակներում շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության զորակոչել նաև մինչև մարտի 1-ը կամավոր հիմունքներով շարքային կազմի պարտադիր զինծառայություն անցնելու դիմում ներկայացրած իգական սեռի կամ շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության զորակոչվելու ցանկություն հայտնած արական սեռի քաղաքացիներին։ 2024 թվականի ամառային զորակոչի շրջանակներում մինչև հուլիսի 31-ը ներառյալ զորացրել օրենքով սահմանված ժամկետում շարքային կազմի պարտադիր զինվորական կամ այլ ընտրանքային զինվորական ծառայություն անցած զինծառայողներին, այլ ընտրանքային աշխատանքային ծառայությունից արձակել սահմանված ժամկետում այլ ընտրանքային աշխատանքային ծառայություն անցած ծառայողներին։ Նշվում է, որ զորակոչը կիրականացվի հունիսի 24-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ, իսկ զորացրում հունիսի 13-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ։ 2026 թվականից շրջանավարտները դպրոցի քնություններում ստացած միավորները կարող են օգտագործել վուհ ընդունվելու համար։ Ըստեղության առաջարկում ենք վերանայել բարձրագույն ուսումնական հաստատությունների ընդունելության գործող կարգը, որը պայմանավորված է ընդունելության սկզբունքների վերանայման, նոր մեխանիզմների մշակման և դրանց ներդրման ռազմավարական նպատակներով։ Պետք է հիշեցնեմ, որ Տավուշի մարզում 2021-22 ուսումնական տարվանից փորձարկվում է հանրակրթության նոր չափորոշիչը, և այս ուսումնական տարում մենք արդեն ունենք նոր չափորոշչով իրենց ուսումնառությունը ավարտող առաջին շրջանավարտները։ Հետևաբար այս պահին ընդունելության կարգում անում ենք փոփոխություններ, որոնք հնարավորություն կտան մեր առաջին շրջանավարտներին արդեն անցնել ընդունելության նոր համակարգով։ Եվ Տավուշի մարզի հանրակրթական դպրոցների շրջանավարտների համար կսահմանվեն բուհեր ընդունելության նոր հնարավորություններ, ինչը հանդիսանում է նաև կրթության ոլորտի այս կարևոր բարեփոխումների բաղադրիչ, որի համաձայն նոր կրթական չափորոշիչներով ուսումնառության ավարտին դպրոցի ավարտական քննությունները կհանդիսանան նաև բուհի համար ընդունելության քննություններ։ Կարգավորման նպատակը նաև այն է, որ հենց այս տարվա 23-24 ուսումնական տարվա ավարտից թեստերը, որով կազմակերպվում են քննությունները, նոր ձևաչափով կիրառվեն և համապատասխանեն չափորոշչի բովանդակությանը, և դա նաև այս նոր թեստային համակարգի փորձնական ներդրումն է ուղված նոր ծրագրային նյութի վերջնարդյունքների գնահատմանը։ Ասում են կրիպտոարժույթ, կողքը կամ թմրանյութ է, կամ կաշարք, մանրամասները տեսանյութում։ Ես այս քննարկվածից ուզում եմ անդրադառնալ հատկապես կրիպտոարժույթների թեմային, և իմ կարծիքով այստեղ մենք ոչ թե բովանդակության առումով, որովհետև ինչ որ բովանդակային հնչում է, ամեն ինչը ճիշտ է և պետք է կարգավորվի, բայց մեթոդական առումով ինձ թվում է էլի որոշակի մոտեցման մեջ խնդիր ունենք, որովհետև մենք այս ընթացքում ինչ խոսել ենք կրիպտոարժույթների մասին, ըստ էության խոսել ենք բացասական ենթատեքստով, անընդհատ խոսել ենք, որ դրա մասին դրանով հանցագործություն են անում, դրանով թմրանյութ են վաճառում, դրանով էս են անում, դրանով էն են անում, բայց այդ նույնակը ներեք անում են նաև մեզ հայտնի ավանդական փողով։ Բայց ոչ մեկ չի ասում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում այսքան փող կա։ Եվ այստեղ ես կարծում եմ մենք էլի մեր բոլոր սովորություններին համաձայն ուշանում ենք և սպասում ենք, տեսնենք, երբ որ ամբողջ աշխարհը այս հարցերի հետ հարաբերվելու նոր կուլտուրա ունենա, մենք այստեղ էլի ուշանալու ենք, բաց թողելով և տեխնոլոգիական, ի վերջո կրիպտոարժույթը ինչ է, կրիպտոարժույթը տեխնոլոգիական ապրանք է, տեխնոլոգիական ապրանք, ինչպիսին միջալոց ժամանակին եղել է փողը, ինչպիսին ժամանակին եղել է անկանխիկ փողը, և այդպես շարունակ, և այստեղ սա էլ են դեպքերից է, երբ որ
Երբ որ հստակ է, որ քաղաքական առաջնորդությունը երբեմն շատ բան եւ երբեմն էլ ոչ մի բան չի նշանակում։ Որովհետեւ ես օրինակ վաղուց եւ աշխատանքային եւ ոչ աշխատանքային ֆորմատներով արտահայտել եմ տեսակետը, որ մենք այս հարցի հետ պետք է հարաբերվենք։ Մենք պետք է հստակ կարգավորենք։ Հիմա մենք քրեական օրենսգրքում, քրեական դատավարության օրենսգրքում եւ այլն բոլոր տեղերում կրիպտոարժույթ գրում ենք, բայց մենք օրենսդրական կարգավորում ունենք, թե դա ինչ է ընդհանրապես, թե դա ինչ կանոններով է աշխատում եւ այլն եւ այդպես շարունակ։ Մենք նույնիսկ բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարագրման համակարգի մեջ գրել ենք, որ կրիպտոարժույթ ունենաս, բան անես, հայտարարագրես, բայց ինչ մեր երկրում ինչ կա կրիպտոարժույթը, ինչ է դա ընդհանրապես։ Դա ի՞նչ է մեր երկրում։ Ի՞նչ է Իրանից ներկայացնում։ Թող երեխաները տեսնեն, թե ինչպես է կառավարությունն արագ արձագանքում իրենց բարձրացրած հարցերին։ Մանրամասնում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դել հաջորդ խումբը նախահաշվային փաստաթղթերի պատրաստման եւ փորձակնության ծառայությունների մասին է։ Արմավիրի մարզում Մրգաշատ Ալաշկերտ ավտոճանապարհի 4 կիլոմետր առանձնին հատվածների հիմնանորոգման նախագծի պատրաստում եւ փորձակնության իրականացում, Սյունիքի մարզում Խնձորեսկից ներքին Խնձորեսկ ավտոճանապարհի 11 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգման նախագծի փորձակնության իրականացումի միջալոց խորհրդանում ինչ առիթով էինք, ոնց որ թե կառավարության զեկույցի քննարկման ժամանակ, երբ որ ես աշակերտների հետ շփվեցի, ներքին Խնձորեսկից աշակերտներ կային, իրանք բարձրացրեցին ճանապարհի հարցը, եւ հիմա լավա, որ մենք արդեն փաստորեն նախագծումը նոր ենք սկսում, թե փորձակնություն ենք ավարտել, ենք փորձակնության համար հիմա կվճարենք եւ արդեն կտանենք մրցույթի այս նախագծը։ Մենք այս տարի մրցույթի կտանենք, հա։ Հիմա թող երեխեք տենան կառավարությունը ոնց արագ արձագանքում իրենց բարձրացրած հարցերին։ Ծիծեռնակաբերդում Աննա Հակոբյանի եւ Դստեր Դեպքով քնչականում քրեական վարույթ է նախաձեռնվել, կան ձերբակալվածներ։ Ապրիլի 24-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի տիկնոջ Աննա Հակոբյանի եւ նրա դստեր Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի անմար կրակին մոտենալու ժամանակ մի խումբ անձանց կողմից առերևույթ ատելության, խտրականության, անհանդուրժողականության կամ թշնամանք հրահրելուն կամ քարոզելուն, ուղղված հրապարակային խոսք հնչեցնելու եւ հաղորդակցային տեղեկատվական մի քանի միջոցներով տարածելու գործողությունների դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Այս մասին հայկական ժամանակի հետ զրույցում հայտնել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի խոսնակ Գոր Աբրահամյանը։ Տեղի ունեցած դեպքի մասով ոստիկանության բաժին է տարվել 7 անձ, որոնք այնուհետև ներկայացվել են վարույթն իրականացնող մարմնին, նրանց ձերբակալելու որոշում է կայացվել։ Հայաստանի Հանրապետության տարածքից ոչ ոք ոչինչ չի հանձնում, այսօր ազգային ժողովի նախագահը պատասխանել է լրագրողների հարցերին։ Որովհետև Ով պատահի, ով ինտերնետ մուտք ունի, որոշում է, որ գա, ասի, հանձնում են, որ գնաս մի հատ վզից բռնես, ասես հələ մի հատ արի հասկանանք, էդ ի՞նչն են հանձնում, հələ մատով ցույց տուր, սկսում է հեքիաթներ պատմել եւ ցնդապատել։ Հայաստանի Հանրապետության տարածքից որևիցե մեկը ոչ մի չի հանձնում, որտեղ որ մենք ենք առաջ, մենք ենք հետ քաշվում, որտեղ որ Ադրբեջանն է առաջ, ինքն է հետ քաշվել։ Գառնանային ծառատունկի նախապատրաստական աշխատանքներն ընթանում են, մանրամասները տեսանյութում։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված։